Ծաղիկներ, աղոթքներ ու խնկարկումի հիշատակ ապրելյան զոհերի, Պանթեոն են այցելել պատերազմում զոհված գյումրեցի հերոսների ծնողները, ընկերներն ու պաշտոնատար անձին։ Վերջիններս հիշել են հերոսների սխրագործություններն ու խոնարհվել նրանց շիրիմների առաջ։ Քահանան մատուցել է նաև հոգեհանգստյան կարգ։ 2 տարի անցել ծնողների վերքերը չեն սպիացել, ժամանակն ավելի է խորացրել կորստյան ցավն ու վիշտը։ Գտա եվիսի մեղավորս և ողորմյան, դեր որ դարձուցերս մաքսավորնի գիտություն ճշմարտության։ Գնալով ավելի խորանում է ցավը, ավելի շատ, իրա տեղը միշտ զգացվում է, ավելի դաժան է, մի մեզ այդ պահեր ավելի, իրա ամեն պահ կհիշես ու կողքի թե չէ։ Ժամանակը հակառակի պես ավելի խորացնում, չի բուժում։ Ես վերկը նոր, հետս մինչև գերեզման պետի տանեմ, գերեզմանը նոր ես կհանգստանամ։ 2 տարի անցել է, 2 տարին ավել է խորացվում ես ցավը, կորուստը, վիշտը, միայն մեր բան եմ ասում, ցանկանում, որ սպես դեպքեր չեղնին։ Ես 2 տարին մեզ հիմա որ 2 վարգյան է այդպես, մենք գիտենք 3 ես շատ արագ սպես անցավ, ու մենք հլա էլի այն սպասողական վիճակն է, մենք գիտենք հլա մեր երեխեք հլա ծառայության մեջ են, հլա ավելի շատ մենք այդպես այդ ձևի կապրինք։ Վերկերը նորից կյանքում չի լավնա, քանի որ ինքը շատ դժվար մանկություն է ունեցել, սպասենք որ հիմի գուցե մեր լավ ներ են է չկար։ Նույնիսկ 2 տարի անց ոչ մի բան չի փոխվել, ընդհակառակը քանի կնում կսկիզը խորանում է։ Մենք զգում ենք, որ այս երիտասարդներ իրենց մադաղ կյանքը զոհեցին, հանում այսօրվա։ Պանթեոնում հարգանքի տուրք մատուցելուց հետո ներկաները գնացել են Մուշ թաղամասում գտնվող 7 հերոսների հուշապուրակ, ուր ծաղիկներ են խոնարել ի հիշատակ ապրիլյան զոհերի։ Հրաշքներ գործեցի, որտև մի բան ապացուցեցիք, որ կա շատ մեծ հայրենասիրություն, կա ոգի, մարդական ոգի, որով մենք կարողացանք հաղթել, որտեվ այդպիսի սադրանք, ինչպես մեր թշնամին սադրեց 16 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ, ասենք ինչ-որ հողեկող հարձակում, ու պատկերացրել եք, որ ասենք բոլորը հերոսներ են ինձ համար, հերոսներ, որոնք այսօր անպարտելի են, այո, մեր այսօր պետք է հասկանան, որ գալիս են մեր տան վրա, հասկանում եք, մենք մեր տունն ենք պաշտպանում, մեր հողն ենք պաշտպանում, սա պետք է բոլորը գիտենան։